Աստված, կյանք ստեղծողն ու տվողը, արդյոք նա խոսում է, արդյոք նա հոգում է մեր մասին, արդյոք կարող ենք նրան ճանաչել։ Այո, նա խոսում է, եւ նրա խոսքը բոլորիս ասում է, թե ինչպես կարող ենք իրեն ճանաչել։ 3,500 տարի առաջ Աստված սկսեց ներշնչել մարդկանց գրել իր խոսքերը։ Հաջորդ 15 տարերի ընթացքում նա շարունակեց խոսել 40 անձանց միջոցով, որոնք գրեցին Աստծո խոսքը մեզ համար։ Առաջին գրվածները կոչվում էին օրենք եւ մարգարեներ։ Աստծո բոլոր խոսքերը գրվել են մագաղատների վրա, որոնք հայտնի են Սուրբ գրեր անունով։ Այսօր այդ բոլորը հավաքված են մեկ գրքի մեջ, որը կոչվում է Աստվածաշունչ։ Սուրբ գրերը մեզ պատմում են Աստծո եւ նրա մարդկանց նկատմամբ ունեցած մեծ սիրո մասին։ Սա աստվածային պատմություն է։ Ի սկզբանե Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Երկիրն անձև ու անկազմ էր, խավար էր տիրում անդունդի վրա։ Եվ Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա։ Եվ Աստված ասաց. «Թող լույս լինի»։ Եվ լույս եղավ։ Աստված տեսավ, որ լույսը լավ է, եւ լույսը բաժանեց խավարից։ Աստված լույսը կոչեց ցերեկ, իսկ խավարը գիշեր։ Իրիկուն եւ առավոտ լինելով առաջին օրը եղավ։ Աստված ասաց. «Թող տարածություն առաջանա ջրերի միջև», եւ Աստված տարածության ներքևում եղած ջրերը բաժանեց տարածության վրա եղած ջրերից։ Աստված տարածությունը կոչեց երկինք։ Իրիկուն եւ առավոտ լինելով երկրորդ օրը եղավ։ Աստված ասաց. «Թող երկինքի տակ գտնվող ջրերը հավաքվեն միտեղ եւ երևաց ցամաքը, եւ եղավ այդպես»։ Աստված ցամաքը կոչեց երկիր, իսկ հավաքված ջրերը կոչեց ծով։ Աստված տեսավ, որ լավ է։ Աստված ասաց. «Թող երկիրը իր տեսակի ու իր նմանության սերմը պարունակող բույս եւ մրգատու ծառ աճեցնի երկրի վրա»։ Եվ եղավ այդպես։ Աստված տեսավ, որ լավ են, իրիկուն եւ առավոտ լինելով երրորդ օրը եղավ։ Աստված ասաց. «Թող լուսատուներ լինեն երկնքի մեջ, որպեսզի իրարից բաժանեն օրերն ու տարիները եւ տարվա եղանակները»։ Աստված ստեղծեց երկու մեծ լուսատուներ, արևը ցերեկն իշխելու, իսկ լուսինը գիշերը, ինչպես նաեւ աստղերը։ Աստված դրանք դրեց երկնքի տարածության մեջ երկիրը լուսավորելու համար։ Աստված տեսավ, որ դրանք լավ են։ Իրիկուն եւ առավոտ լինելով չորրորդ օրը եղավ։ Աստված ստեղծեց խոշոր կետեր, կենդանության շունչ ունեցող ամեն տեսակ սողուններ, որ արտադրեցին ջրերը, եւ ամեն տեսակ թևավոր թռչուններ ըստ տեսակների։ Աստված տեսավ, որ լավ է։ Նա օրհնեց դրանց եւ ասաց. «Աճեցեք եւ բազմացեք»։ Իրիկուն եւ առավոտ լինելով 5-րդ օրը եղավ։ Աստված ասաց. «Թող երկիրն արտադրի չորքոտանի կենդանիներ իրենց տեսակներով, սողուններ եւ գազաններ իրենց տեսակներով»։ Աստված տեսավ, որ դրանք լավ են։ Աստված ասաց. «Մարդ ստեղծենք մեր կերպարանքով ու նմանությամբ»։ Եվ Աստված երկրի հողից ստեղծեց մարդուն։ Աստված մարդու դեմքին կենդանության շունչ փչեց, եւ մարդը եղավ կենդանի էակ։ Աստծո պատկերով ստեղծեց նրան, արու եւ էգ ստեղծեց նրանց։ Աստված առաջին մարդու անունը Ադամ դրեց, իսկ նրա կնոջը Եվա դրեց։ Աստված ասաց. «Տղամարդը թողնելով իր հորն ու մորը, պետք է միանա իր կնոջը եւ երկուսը պետք է լինեն մի մարմին։ Եվ երկուսն էլ, Ադամն ու իր կինը, մերկ էին ու չէին ամաչում»։ Աստված տեսավ, որ այն ամենը, ինչ ստեղծել էր, շատ լավ է։ Իրիկուն եւ առավոտ լինելով 6-րդ օրը եղավ։ Այսպիսով Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը ու նրանց բոլոր զարդերը։ Աստված 7-րդ օր ավարտեց իր բոլոր գործերը, օրհնեց այն եւ հանգստացավ։ Աստված պարտեզ տնկեց Եդեմի արևելյան կողմում եւ երկրից աճեցրեց գեղեցկատեսիլ եւ մրգատու ծառեր։ Իսկ պարտեզի մեջտեղը տնկեց երկու՝ կենաց եւ բարին ու չարը գիտենալու ծառերը։ Աստված մարդուն տեղավորեց Եդեմի պարտեզում, որպեսզի մշակի եւ պահպանի այն։ Նա պատվիրեց Ադամին եւ ասաց.
Դրախտի ամեն ծառի պտուղներից կարող ես ուտել, բացի բարու եւ չարի գիտության ծառից, որովհետեւ այն օրը, երբ ուտես, պիտի մեռնես։ Աստված իր սերը ցուցադրեց Ադամին ու Եվային, տալով նրանց ամեն բան, որպեսզի ապրեն եւ այլեն կյանքը։ Նա նրանց տվեց նաեւ ընտրելու իրավունք։ Աստված նրանց տվեց հողին տիրելու եւ իմաստության բոլորին ղեկավարելու իրավունք։ Նա ուզում էր, որ մարդիկ հարգանքով վերաբերվեն իր մեկ պատվիրանին, այն է չուտեն միայն մեկ ծառի պտուղներից։ Մնացած ամեն բան ստեղծված էր մարդու համար, որպեսզի ապրեր խաղաղ ու երջանիկ։ Ադամն ու Եվան պետք է վստահեին Աստծուն եւ հարգանքով ընդունեին նրա իշխանությունը, շնորհակալ լինեին երջանիկ կյանքի եւ այն ազատության համար, որ տրված էր իրենց։ Սակայն ընտրության ազատությունը երջանկություն չի պարգևի, եթե ընտրությունը ճիշտ չի արված։ Մինչ մարդուն ստեղծելը Աստված հրեշտակներին տվեց ընտրության ազատություն։ Նա ուզում էր հարգվել հրեշտակների կողմից, որոնք ապրում էին հոգևոր աշխարհում այնպես, ինչպես մարդկանց կողմից։ Հրեշտակների մեծ մասը հետևեց Աստծուն, եւ այսօր էլ նրանք ծառայում են նրան օգնելով մարդկանց շատ բաներում, բայց մնացած հրեշտակներն արեցին այլ ընտրություն։ Նրանք մերժեցին Աստծո սերը, նախընտրելով ամենագեղեցիկ հրեշտակի Արուսյակի առաջնորդությունը, որի անհնազանդությունը Աստծուն շատ թանկ նստեց իր վրա։ Իր ըմբոստության համար Արուսյակը վռնդվեց երկնքից, քանի որ նա ասում էր. «Երկինքը կբարձրանամ եւ իմ գահը կդնեմ ամպերից էլ վեր, կնմանվեմ բարձրյալին»։ Արուսյակը Աստվածաշնչի մեջ ներկայանում է որպես դև եւ սատանա։ Սատանան խաբում է մարդկանց եւ ուզում է, որ բոլորը իրեն երկրպագեն, այլ ոչ թե Աստծուն, սակայն նրա խաբկանքն ու կեղծ կրոնը պատճառում են ցավ, տառապանք եւ կործանում։ Աստված դատապարտեց Արուսյակին, ասելով. «Ահավասիկ, դժոխք ես իջնելու եւ երկրի խորքերը»։ Սատանան օծի կերպարանքով երևաց Ադամի ու Եվայի կողմից մշակվող նոր եւ գեղեցիկ այգում։ Օծը Աստծո ստեղծած բոլոր գազաններից ամենախորամանքն էր։ Օծն ասաց կնոջը. «Ինչու Աստված ասաց, թե դրախտում գտնվող բոլոր ծառերի պտուղներից չեք կարող ուտել»։ Կինն ասաց օծին. «Դրախտի ծառերի պտուղներից կարող ենք ուտել, սակայն դրախտի մեջտեղի ծառի պտղի համար Աստված ասաց. դրանից չուտեք, որպեսզի չմեռնեք»։ Օծն ասաց կնոջը. «Չեք մահանա, որովհետև Աստված գիտե, որ այն օրը, երբ դրանից ուտեք, կբացվեն ձեր աչքերը եւ դուք կլինեք աստվածների նման, բարին ու չարը իմանալով»։ Աստվածաշունչն ասում է, որ Սատանան համարվում է խաբեության հայր եւ իհարկե նա ուզում էր գայթակղեցնել կնոջը խաբելով նրան։ Կինը տեսավ, որ ծառի պտուղը լավ է ուտելու համար, ակնահաճո է եւ փափագելի իմաստության համար։ Նա առավ դրա պտղից, կերավ եւ տվեց իր մոտ կանգնած ամուսնուն եւ նրանք կերան։ Երկուսի աչքերն էլ բացվեցին եւ նրանք հասկացան, որ մերկ են։ Նրանք թզենու տերևները իրար կարեցին եւ իրենց համար գոգնոց շինեցին։ Երբ լսեցին Աստծո դրախտում շրջագայելու ոտնաձայնը, Ադամն ու Եվան թաքնվեցին ծառերի մեջ։ Քանի որ նրանք վստահեցին իրենց, այլ ոչ թե Աստծո խոսքին, հոգևորապես մեռան եւ կորցրին Աստծո հետ ունեցած ուղղակի հաղորդակցությունը։ Տեր Աստված կանչեց Ադամին ու ասաց նրան. «Որտե՞ղ ես»։ Ադամը պատասխանեց. «Ես լսեցի քո ձայնը այստեղ դրախտում, ամաչեցի, որովհետև մերկ է եւ թաքնվեցի»։ Աստված հարցրեց. «Ով ասաց քեզ, թե մերկ ես։ Արդյոք կերար այն ծառի պտղից, որից պատվիրել էի, որ չուտես»։ Ադամը պատասխանեց. «Այս կինը, որ տվիր ինձ, նա տվեց ինձ ծառի պտղից եւ ես կերա»։ Տեր Աստված ասաց կնոջը. «Այդ ինչ ես արել»։ Կինն ասաց. «Օծը խաբեց ինձ եւ ես կերա»։
Աստվածն ասաց օձին. «Քանի որ այդ բանն արեցիր, անիծյալ լինես երկրի բոլոր գազանների մեջ, քո որովայնի վրա սողաս եւ ողջ կյանքումդ հող ուտես։ Թշնամություն պիտի դնեմ քո եւ կնոջ միջև, նա պիտի ջախջախի քո գլուխը»։ Սրանումն է սատանայի անեծքը։ Այստեղ Աստծո խոսքում առաջին անգամ հիշատակվում է փրկչի մասին, որը կծնվի կնոջից եւ կհաղթի սատանային։ Իսկ կնոջն ասաց. «Քո հղիությանը ցավերը պիտի շատացնեմ, ցավով երեխաներ պիտի ծնես, ամուսնուդ պիտի ենթարկվես եւ նա պիտի իշխի քո վրա»։ Աստված Ադամին ասաց. «Քանի որ լսեցիր կնոջդ խոսքը եւ կերար այն ծառի պտղից, որ պատվիրել էի չուտես, թող անիծյալ լինի երկիրը քո արածի պատճառով, տանջանքով հայթայթես քո սնունդը քո կյանքի բոլոր օրերին։ Փուշ ու տատասկ թողաճեցնի քեզ համար երկիրը, քո երեսի քրտինքով ուտես հացդ, մինչև հող դառնալդ, որից ստեղծվեցիր, որովհետև հող էիր եւ հող էլ կդառնաս»։ Թզենու տերևները չկարողացան ծածկել Ադամի ու Եվայի մերկությունը։ Դրա համար էլ Աստված կենդանիներ զոհեց, կաշվից զգեստներ պատրաստեց եւ հագցրեց նրանց։ Այսպիսով Ադամի միջոցով աշխարհ մտավ մեղքը եւ մահը։ Աստծո ծրագիրը կայանում էր նրանում, որ անմեղ զոհը կքավի մարդու մեղքը։ Աստված աշխարհի ստեղծումից առաջ գիտեր, որ մարդիկ կմերժեն իր իշխանությունը եւ կուզենան դառնալ իրենց կյանքի աստվածները։ Աստված սա անվանեց մեղք եւ անօրենություն։ Մեր նկատմամբ ունեցած մեծ սիրո շնորհիվ էր, որ Աստված որոշեց ուղարկել փրկչին, որը պետք է մեռներ եւ իրականացներ ամբողջ մարդկության մեղքերի թողությունը։ Հետո Աստված Ադամին ու Եվային վռնդեց Եդեմի պարտեզից, որի արևելյան մասում քերոբեներին ու բոցեղեն սրին հրամայեց հսկել դեպի կենաց ծառը տանող բոլոր ճանապարհները։ Ադամի մեղքի պատճառով ամբողջ մարդկությունը դատապարտվեց մահվան, բայց աստվածային պատմությունը հույս է ներշնչում։ Երբ Ադամի կինը Եվան հղիացավ եւ ծնեց որդի, նա ասաց. «Մարդ ծնեցի Աստծո զորությամբ» եւ նրա անունը դրեց Կայեն։ Դրանից հետո Եվան ծնեց Աբելին։ Աբելը դարձավ ոչխարների հովիվ, իսկ Կայենը հողագործ։ Որոշ ժամանակ անց Կայենը երկրի բարիքներից ընծա բերեց Աստծուն, իսկ Աբելը բերեց իր հոտի ոչխարներից։ Աստված բարի աչքով նայեց Աբելին ու նրա անձաներին, իսկ Կայենի ու նրա անձաների վրա ուշադրություն չդարձրեց։ Կայենը շատ տրտմեց եւ Աստված հարցրեց նրան. «Կայեն, ինչու տրտմեցիր, ինչու մռայլվեց դեմքդ»։ Աստված Կայենին հիշեցրեց, որ կենդանու մահը նման է զոհաբերության, այնպես ինչպես թզենու տերևները չկարողացան ծածկել Ադամի ու Եվայի մեղքը, այնպես էլ բանջարեղենի զոհաբերումը առանց արյան չի ծածկի մեղքը։ Աստված ասաց, որ կենդանու զոհաբերումից հրաժարվելը Կայենի անհնազանդության հետևանքն էր, որովհետև նրա անձան այնպիսին չէր, որպեսզին պահանջում էր Աստված։ Աստվածաշունչն ասում է, որ Աբելի անձան է ցույց տալիս Աստծո խոսքին հնազանդ լինելը, այլ ոչ թե Կայենի։ Սուրբ գրերի միջոցով Աստված ասում է, որ առանց արյուն թափելու մեղքերի թողություն չի լինի։ Բայց Կայենը հրաժարվեց լսել Աստծուն եւ կենդանի զոհաբերել, եւ դրա փոխարեն նա ամեն ինչում մեղադրեց իր եղբորը Աբելին։ Երբ նրանք դաշտում էին, Կայենը հարձակվեց Աբելի վրա եւ սպանեց նրան։ Եվ Աստված հարցրեց Կայենին. «Ուր է քո եղբայր Աբելը»։ Կայենը պատասխանեց. «Չգիտեմ, միթե ես իմ եղբոր պահակն եմ»։ Աստված ասաց. «Այդ ինչ արեցիր։ Քո եղբոր արյան կանչը երկրից բողոքում է ինձ։ Անիծյալ լինես երկրի վրա, որը բացեց իր բերանը եղբորդ քո ձեռքով թափած արյունը ընդունելու համար»։ Հետո Կայենը թաքնվեց Աստծո աչքերից։ Նրա Աստծուն անհնազանդությունը ծնեց առաջին մարդասպանությունը եւ ընտանեկան դժբախտությունը։ Բայց Աստված օրհնեց Ադամին ու Եվային, եւ նրանք ունեցան շատ որդիներ եւ դուստրեր։
Երբ մարդիկ սկսեցին բազմանալ, Աստված տեսավ, որ մարդկանց չարագործությունները շատանում են երկրի վրա եւ ամեն ոք իր մտքում անգամ չարագործություններ է անում, Աստված ասաց. Երկրի երեսից վերացնելու եմ մարդուն, որին ես ստեղծեցի։ Նոյը սակայն արժանացել էր Աստծու սիրուն, Նոյը կատարյալ եւ արդար մարդ էր, նա Աստծու հետ քայլեց։ Աստված ասաց Նոյին. բոլոր մարդկանց վերջը հասել է, որովհետև երկիրը լցվել է նրանց անիրավություններով, ես կոչնչացնեմ մարդկանց ու երկիրը։ Արդ դու քեզ համար տապան կշինես, տապանը բաժանմունքներով կպատրաստես եւ ներսից ու դրսից կոպրով կծեփես։ Թող 300 կանգուն լինի տապանի երկարությունը, 50 կանգուն լայնությունը եւ 30 կանգուն բարձրությունը եւ միայն 1 դուռ։ Տապան կմտնես դու, քո կինը, քո որդիները եւ նրանց կանայք։ Բոլոր կենդանիներից եւ գազաններից երկու կմտցնես տապան։ Թող դրանք արու եւ էգ լինեն։ Տապանը կառուցելու ժամանակ Նոյն ասում էր մարդկանց. Եթե Աստծուն չդառնաք, Աստված կոչնչացնի ձեզ։ Նրանք բոլորը ծիծաղում էին Նոյի եւ Աստծո նախազգուշացումների վրա։ Բայց Նոյը եւ իր ընտանիքը վստահեցին Աստծուն եւ ճիշտ ժամանակին մտան տապանի մեջ։ Եվ Աստված փակեց տապանի դուռը։ Ժայթքեցին ստորգետնյա աղբյուրներն ու երկնքի պատուհանները բացվեցին։ Երկրի վրա անձրև թափվեց 40 օր 40 գիշեր։ Հորդացավ ջուրն ու բարձրացրեց տապանը եւ տապանը լողաց ջրերի վրա։ Ջուրն այնքան բարձրացավ, որ ծածկեց երկնքի տակ գտնվող բոլոր լեռները։ Մեռան երկրի վրա եղող բոլոր կենդանի էակները, թռչուններն ու գազանները ու բոլոր մարդիկ։ Ջուրը 150 օր ողողեց երկիրը։ Աստված պահպանեց Նոյին եւ նրանց, որ նրա հետ տապանում էին։ Աստված քամի բարձրացրեց երկրի վրա եւ անձրևը դադարեց։ Ջուրը գնալով իջնում եւ քաշվում էր երկրի վրայից։ Նոյի տապանը նստեց Արարատ լեռան վրա եւ երկիրը նորից սկսեց պատվել կանաչով։ Եվ Աստված ասաց Նոյին. Դուրս եկեք այդ տապանից դու եւ քո ընտանիքը եւ բոլոր կենդանիները։ Նոյը զոհասեղան շինեց Աստծու համար եւ ողջակեզներ մատուցեց։ Եվ Աստված օրհնեց Նոյին եւ նրա որդիներին ու ասաց. աճեցեք եւ բազմացեք ու լցրեք երկիրը, ամեն շարժուն կենդանի թող կերակուր լինի ձեզ, ինչպես խոտն ու բանջարն եմ տվել։ Ով թափի մարդու արյունը, նրա արյան փոխարեն թող թափվի իր արյունը, որովհետև Աստծո պատկերով եմ ստեղծել մարդուն։ Աստված ասաց. Ահա ես ուխտ եմ դնում ձեզ եւ ձեզնից հետո ձեր սերունդների հետ, այլևս ոչ մի կենդանի էակ չի մեռնի ջրհեղեղից։ Ես իմ ծիածանը կկապեմ ամպերի մեջ, որպեսզի այն լինի իմ եւ ողջ երկրի միջև հավիտենական ուխտի նշան։ Երբ երկրի վրա ամպեր կուտակեմ, իմ ծիածանը թող երևա ամպերի մեջ, այն ժամ ես կհիշեմ իմ ուխտը։ Նոյից հետո մի քանի սերունդներ անց, երբ երկրի մարդիկ խոսում էին մեկ լեզվով, մարդիկ միջին արևելքից գալով տեղավորվեցին Սենար երկրում։ Նրանք միմյանց դիմելով ասացին. Եկեք մեզ համար քաղաք կառուցենք եւ աշտարակ, որի գագաթը հասնի մինչեւ երկինք, եւ համբավ ձեռք բերենք աշխարհով մեկ սփռվելուց առաջ։ Այս որոշումը հակասում էր Աստծո պատվիրանին. գնացեք եւ լցրեք աշխարհը։ Մարդիկ աշտարակը կառուցում էին, որպեսզի խոնարհվեն արևին, լուսնին, աստղերին, այլ ոչ թե Աստծուն։ Եվ ահա Աստված իջավ, որպեսզի տեսնի այն քաղաքն ու աշտարակը։ Եվ Աստված ասաց. Սրանք մեկ ժողովուրդ են, ունեն մեկ լեզու եւ սկսել են այդ գործն անել։ Արդ ոչինչ չի խանգարում նրանց, որ կառուցեն այն, ինչ կամենում են։ Արի իջնենք եւ խառնենք նրանց լեզուն այնպես, որ ոչ մեկը չհասկանա իր ընկերոջ ասածը։ Եվ Աստված խառնեց ամբողջ երկրի բնակիչների լեզուները, եւ այդ ձևով կանգ առավ քաղաքի եւ աշտարակի կառուցումը։ Դրա համար այն կոչվեց Բաբելոն, այսինքն խառնակություն, եւ երկրի բնակիչները սփռվեցին ողջ աշխարհով մեկ։
Ջրհեղեղից 400 տարի անց Աստված կանչեց Աբրամին, որն ապրում էր Մերձավոր Արևելքի Ուր քաղաքում։ Նա ասաց Աբրամին. «Հեռացիր քո երկրից, քո հոր տնից եւ գնա այն երկիրը, որը ցույց կտամ քեզ։ Քեզ մեծ ցեղի նախահայր պիտի դարձնեմ, պիտի օրհնեմ քեզ եւ դու օրհնյալ կլինես։ Պիտի օրհնեմ քեզ օրհնողներին, իսկ քեզ անիծողներին պիտի անիծեմ։ Քեզնով պիտի օրհնվեն աշխարհի բոլոր ժողովուրդները»։ Եվ Աբրամը գնաց, ինչպես նրան ասել էր Աստված, եւ եկավ Քանանի երկիր։ Տերը երևաց Աբրամին եւ ասաց. «Քո հետնորդներին եմ տալու այս երկիրը։ Նայիր երկնքին ու հաշվի աստղերը, եթե կարող ես հաշվել դրանք, այդքան է լինելու քո սերունդը»։ Չնայած Աբրամը եւ նրա կինը Սարան չունեին երեխաներ, Աբրամը հավատաց Աստծուն, եւ այդ հավատը իր համար արդարություն համարվեց։ Հետո Աբրամը հարցրեց Աստծուն. «Տեր, ամենակալ, ինչից գիտենամ, որ ժառանգելու եմ այն»։ Աստված ասաց Աբրամին. «Քո հետնորդները պանդուխտ են լինելու օտար երկրում։ Նրանց պիտի ստրկացնեն, պիտի չարչարեն, պիտի տանջեն 400 տարի, բայց ես դատաստան պիտի տեսնեմ այն ազգի հետ, որը պիտի ստրկացնի նրանց։ Դրանից հետո նրանց 4-րդ սերունդը այստեղ պիտի վերադառնա բազում հարստությամբ»։ Աբրամի կինը Սարան նրան երեխա չէր պարգևում, քանի որ ծեր էր։ Սարան ասաց Աբրամին. «Պարգիր իմ եգիպտացի աղախնի Հագարի հետ, որպեսզի նրա միջոցով որդի ունենամ»։ Աբրամը լսեց Սարային։ Չնայած Աբրամը սիրում էր Աստծուն, սակայն նա կորցրեց իր հավատը, որ Աստված կարող է Սարայի միջոցով երեխա պարգևել։ Հագարը Աբրամի համար ծնեց մի որդի, որի անունը դրեց Իսմայել։ Երբ Աբրամը դարձավ 99 տարեկան, Աստված երևաց նրան եւ ասաց. «Ես եմ քո Աստվածը, հնազանդ եղիր ինձ, այսուհետ քո անունը Աբրահամ պիտի լինի, բազում ազգերի նախահայր։ Իսկ քո կնոջ Սարայի անունը Սառա թող լինի։ Ես կօրհնեմ նրան եւ նրա միջոցով քեզ զավակ կպարգևեմ։ Ես կօրհնեմ նրան եւ նա ազգերի նախամայր կդառնա»։ Աբրահամն ասաց Աստծուն. «Այս Իսմայելը թող ապրի քո առաջ»։ Աստված պատասխանեց. «Իսմայելի մասին իմացա քեզանից։ Ես կօրհնեմ նրան եւ անչափ կբազմացնեմ նրա սերունդները, նրան մեծ ազգի նախահայր կդարձնեմ»։ Աստված կատարեց իր խոստումը Աբրահամի եւ Իսմայելի սերունդների հանդեպ արաբ ժողովրդի միջոցով։ Աստված ասաց. «Իմ ուխտը, որպես հավիտենական ուխտ, Սառայի որդու եւ նրանից հետո եկող սերնդի հետ եմ հաստատելու»։ Սարան հղիացավ ու որդի ծնեց, որին կոչեցին Իսահակ։ Երբ Իսահակը արդեն մեծացել էր, Աստված փորձեց Աբրահամին եւ ասաց. «Աբրահամ»։ Նա պատասխանեց. «Այո, ես այստեղ եմ»։ Աստված ասաց. «Առ քո միակ որդուն, քո սիրելի Իսահակին, գնա Մորիայի երկիրը եւ այնտեղ լեռան վրա, որ ցույց կտամ քեզ, ողջակիզիր նրան»։ Առավոտյան Աբրահամը վեր կացավ, վերցրեց որդուն եւ գնաց այն տեղը, որ Աստված ասել էր իրեն։ Երրորդ օրը Աբրահամը բարձրացրեց աչքերը եւ հեռվից տեսավ այդ տեղը։ Աբրահամը ողջակիզության համար փայտ վերցրեց, դրեց Իսահակի մեջքին, վերցրեց կրակն ու դանակը եւ երկուսով գնացին։ Իսահակը ասաց Աբրահամին. «Հայր, ահա կրակը եւ փայտը, հապա ուր է ողջակիզելու ոչխարը»։ Աբրահամն ասաց. «Որդյակ, Աստված կհոգա իր ողջակիզելու ոչխարի մասին»։ Նրանք երկուսով գնացին եւ հասան այն տեղը, որ Աբրահամին ցույց էր տվել Աստված։ Աբրահամն այնտեղ զոհասեղան շինեց, վրան դրեց փայտը, Իսահակին կապեց եւ դրեց զոհասեղանի վրա։ Աբրահամը բարձրացրեց ձեռքը, որ մորթի իր որդուն։
Տիրոջ հրեշտակը երկնքի ձայն տվեց ու ասաց. Աբրահամ, Աբրահամ, նա պատասխանեց. Ահա ես այստեղ եմ։ Հրեշտակն ասաց. ձեռք մի տուր Իսահակին, քանզի համոզվեցի, որ երկյուղ ունես Աստծո նկատմամբ եւ չխնայեցիր քո միակ որդուն ինձ համար։ Աբրահամը տեսավ, որ մացառների մեջ եղջյուրներից բռնված մի խոյ կար։ Աբրահամն առավ խոյն ու ողջակիզեց Իսահակի փոխարեն։ Աստվածաշունչն ասում է, որ Աբրահամը գիտեր, որ Աստված կկատարի իր խոստումը Իսահակի նկատմամբ, եթե հարկ լիներ, նույնիսկ մեռելներից կհարուցաներ։ Աստված ասաց Աբրահամին. ես օշնելով պիտի օշնեմ քեզ եւ երկնքի աստղերի, ծովեզերքի ավազի չափ պիտի բազմացնեմ քո սերունդը։ Ես կօշնեմ երկրի բոլոր ազգերը այն բանի համար, որ անսացիր իմ ձայնին։ Աբրահամը ուրախացավ, երբ հասկացավ, որ երևի պարտեզում խոստացված փրկիչը կլինի իր սերունդից։ Աբրահամի հետ տեղի ունեցած եղելությունը այն բանի նախօրինակն էր, որ մի օր մեր երկնային հայրը իր միածին որդուն կզոհի ամբողջ աշխարհի համար։ Հետագայում Իսահակը ամուսնացավ եւ ունեցավ երկու որդի՝ Հակոբին ու Եսավին։ Աստված Հակոբին տվեց նոր անուն՝ Իսրայել։ Նա ընտրված էր, որպեսզի դրա միջոցով կատարվեր խոստումը։ Հակոբն ուներ 12 որդի, որոնցից մեկը Հովսեփն էր, որը իր եղբայրների միջոցով ծախվեց ստրկության։ Հետագայում Աստծո միջնորդությամբ նա կարողացավ դառնալ Եգիպտոսի կառավարիչ։ Հովսեփը աստվածավախ էր, նա ներեց իր եղբայրներին եւ իր բոլոր բարեկամներին հրավիրեց ապրել Եգիպտոսում, այս ձևով նրանց փրկելով սովից։ Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի 70 ժառանգները, որոնք հայտնի են որպես Իսրայելի որդիներ, եկան Եգիպտոս, այն երկիրը, որը կստրկացնի իրենց, այնպես ինչպես Աստված ասել էր Աբրահամին։ Հիմա Աբրահամի ժառանգները բազմացել եւ լցրել են Եգիպտոսի երկիրը։ Նոր փարավոնը Հովսեփին չէր ճանաչում եւ սկսեց անհանգստանալ։ Նա եգիպտացիներին ասաց. Իսրայելի որդիների սերունդը մեծ է զորությամբ եւ զորանում է մեզնից ավելի։ Եկեք ինչ-որ բան հնարենք, որպեսզի չբազմանան, քանի որ եթե պատերազմ ծագի, նրանք կմիանան մեր թշնամիներին եւ կկռվեն մեր դեմ։ Եգիպտացիները Իսրայելի որդիներին դարձրել էին ստրուկներ, նրանց տաժանակիր աշխատանքի էին լծում, բայց որքան նեղում էին, նրանք այնքան բազմանում էին։ Փարավոնը դիմելով եգիպտացիների մանկաբարձներին ասաց. Երբ եբրայեցի կանայք ծննդաբերեն, եթե ծնվածը արու լինի, սպանեցեք նրան։ Եբրայեցի կանանցից մեկը արուզավակ ծնեց եւ 3 ամիս թաքցրեց նրան, եւ այլևս չկարողանալով պահել, եղեգից զամբյուղ սարքեց, ծեփեց կպրածյուտով, դրա մեջ դրեց մանկանը եւ զամբյուղը դրեց գետի ափին։ Փարավոնի աղջիկը գետում լողանալիս նկատեց զամբյուղը եւ այն բացելով տեսավ երեխային, որը լաց էր լինում։ Փարավոնի աղջիկը խղճալով նրան ասաց. Եբրայեցիների երեխաներից է դա։ Նա վերցրեց փոքրիկին իր մոտ, դարձրեց իր որդին եւ նրան Մովսես կոչեց, ասելով ջրից եմ հանել նրան։ Այսպիսով Մովսեսը դարձավ եգիպտական թագավորության ժառանգորդը։ Երբ Մովսեսը մեծացավ, եկավ իր ազգակիցների մոտ եւ ականատես եղավ նրանց չարչարանքներին։ Նա նկատեց, որ մի եգիպտացի ծեծում էր իր եբրայեցի եղբայրներից մեկին։ Մովսեսը սպանեց Եգիպտացուն եւ թաղեց ավազի մեջ։ Երբ փարավոնը իմացավ այս մասին, պահանջեց, որ սպանեն Մովսեսին։ Սակայն Մովսեսը փախավ փարավոնի մոտից եւ հաստատվեց Մադիամի երկրում։ 40 տարի անց եգիպտացիների թագավորը մահացավ։ Իսրայելի որդիները, որոնք տանջվում էին ստրկության մեջ, աղաղակ բարձրացրին Աստծուն։ Եվ Աստված հիշեց իր ուխտը Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի հետ։ Մովսեսն արածացնում էր իր աներոջ ոչխարները։ Մի անգամ Տիրոջ հրեշտակը երևաց նրան մորենու միջից կրակի բոցով։ Մորենին հրով վառվում էր, բայց չէր այրվում։ Մովսեսն ասաց. Գնամ տեսնեմ, ինչպես է որ մորենին չի այրվում։ Երբ Մովսեսը մոտենում էր, Աստված մորենու միջից ձայն տվեց ու ասաց. Մովսես, Մովսես։ Մովսեսը պատասխանեց. Ես այստեղ եմ։ Աստված ասաց. Մի մոտեցիր այստեղ, կոշիկներդ հանիր քո ոտքերից, որովհետև այն վայրը, ուր կանգնած է, սուրբ է։
Ես քո հոր Աստվածն եմ, Աբրահամի, Իսահակի ու Հակոբի Աստվածը։ Մովսեսը ծածկեց երեսը, որովհետև վախենում էր նայել Աստծուն։ Տերն ասաց Մովսեսին. Ես տեսա եւ լսեցի Եգիպտոսում եղող իմ ժողովրդի կրած տառապանքները, տեղյակ եմ նրանց վշտերին։ Ես իջա, որ հանեմ նրանց եգիպտացիների երկրից եւ տանեմ մի լայն ու ընդարձակ երկիր, ուր կաթ ու մեղր է հոսում։ Մովսես, քեզ ուղարկում եմ Փարավոնի մոտ, որ իմ ժողովրդին հանես եգիպտացիների երկրից։ Մովսեսն ասաց Աստծուն. Ես ով եմ, որ գնամ Փարավոնի մոտ եւ քո ժողովրդին հանեմ այդ երկրից։ Երբ ես գնամ Իսրայելի որդիներին մոտ ու ասեմ, ձեր հայրերի Աստվածն է առաքել ինձ ձեզ մոտ, եւ եթե նրանք հարցնեն, ինչ է նրա անունը, ես ինչ պատասխան տամ նրանց։ Աստված ասաց Մովսեսին. Ես այն Աստվածն եմ, որ է, եւ ավելացրեց, այսպես կասես Իսրայելի որդիներին, որ են առաքեց ինձ ձեզ մոտ։ Մովսեսն ասաց Տիրոջը. Աղաչում եմ քեզ, Տեր, ես անվարժ եմ խոսում, ծանրախոս եմ ես։ Տերն ասաց Մովսեսին. ով է մարդուն բերան տվել, միթե ոչ ես Աստվածս, հիմա գնա, Ահարոնը, քո եղբայրը, կխոսի քո փոխարեն։ Ես կբացեմ քո բերանը ու նրա բերանը, ձեզ կսովորեցնեմ այն, ինչ պետք է անեք։ Եգիպտոս վերադառնալիս Փարավոնի առջև այն բոլոր հրաշքները, որոնց անելու շնորհը տվել եմ քեզ, ես խստասիրտ կդարձնեմ Փարավոնին եւ նա ազատ չի արձակի իմ ժողովրդին։ Դու կասես Փարավոնին. այսպես է ասում Տերը. Իսրայելը իմ որդին է, իմ առաջնեկը, ազատ արձակիր իմ որդուն, որ պաշտի ինձ։ Իսկ եթե չարձակես նրան, այդ դեպքում ես կսպանեմ քո անդրանիկ որդուն։ Մովսեսը եւ Ահարոնը եկան Փարավոնի մոտ եւ ասացին. Այսպես է ասում Իսրայելի Տեր Աստվածը, արձակիր իմ ժողովրդին։ Փարավոնն ասաց. ով է նա, որին լսելով ազատ արձակեմ իսրայելացիներին, ես չգիտեմ ձեր Աստծուն եւ թույլ չեմ տա, որ գնան։ Դիմելով Տիրոջը Մովսեսն ասաց. Տեր իմ, ինչու դու ինձ ուղարկեցիր, ես Փարավոնի հետ խոսեցի քո անունից, բայց դու ազատ չարձակեցիր քո ժողովրդին։ Աստված ասաց Մովսեսին. ես եմ Տերը, ես Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի Աստվածն եմ եւ իմ անունն է ամենակարող Աստված։ Հետո Աստված բացատրեց Մովսեսին, որ Եգիպտոսում ինքը կհայտնվի որպես Եհովա, փրկիչ, նաեւ եգիպտացիների համար, որպեսզի բոլորը երկրպագեն ճշմարիտ Աստծուն, այլ ոչ թե նրա ստեղծածներին։ Տերն ասաց Մովսեսին. Ահարոնին ասա, որ առնի գավազանը եւ ձեռքը մեկնի Եգիպտոսի ջրերի վրա։ Մովսեսն ու Ահարոն արեցին այնպես, ինչպես ասել էր Տերը։ Գետի ջրերը վերածվեցին արյան, ձկները սատկեցին, գետը նեխեց, եգիպտացիները չէին կարողանում ջուր խմել, եգիպտացիների երկրում ամենուրեք արյուն էր։ Տերն ասաց Մովսեսին. գնա Փարավոնի մոտ ու ասա նրան, այսպես է ասում Տերը, արձակիր իմ ժողովրդին, որ նա պաշտի ինձ։ Եթե չուզենաս արձակել, ես գործերով կապականեմ քո ամբողջ երկիրը։ Փարավոնի սիրտը կարծրացած էր։ Այսպիսով գործերը լցվեցին Եգիպտոսի երկիրը, դրանք մտան տները, ննջարանները, անկողինների եւ ժողովրդի մեջ։ Կանչելով Մովսեսին ու Ահարոնին Փարավոնն ասաց. աղոթեցեք Տիրոջը, որ նա գործերին հեռացնի եւ ես կարձակեմ ձեր ժողովրդին։ Երբ Փարավոնը տեսավ, որ դժվարությունը վերացել է, նորից կարծրացավ նրա սիրտը, ինչպես ասել էր Տերը։ Աստված շարունակեց պատոհասներ ուղարկել Եգիպտոսի վրա։ Ամեն անգամ, երբ Փարավոնը թողություններ խնդրում, շատ չանցած նա նորից կարծրացնում էր իր սիրտը եւ թույլ չէր տալիս հեռանալ իսրայելացիներին։ Ահարոնը գավազանով խփեց գետնին, մժեր եղավ մարդկանց, անասունների եւ եգիպտացիների երկրի վրա։ Մոգերն ասացին Փարավոնին. սրա մեջ Աստծո մատղարն է։ Հաջորդ հարվածը շնաճանճերն էին, որոնք թափվեցին Փարավոնի ու նրա ծառաների վրա։ Աստված ուղարկեց սարսափելի հարվածներ եւ ոչնչացան եգիպտացիների բոլոր անասունները, բայց Իսրայելի որդիների ոչ մի անասուն չոչնչացավ։ Մովսեսը վերցրեց հնոցի մոխիրը եւ Փարավոնի առաջ շաղ տվեց երկինք, մարդկանց եւ անասունների վրա խոցեր առաջացան։
Հետո Աստված զգուշացրեց սաստիկ կարկուտի մասին, որպեսզի երբևէ չի եղել Եգիպտոսում։ Եվ նրանք, ովքեր հավատում էին Աստծո խոսքին, շտապ հավաքեցին իրենց անասուններին եւ ծառաներին տան մեջ, իսկ նրանք, ովքեր չանսացին Աստծո խոսքին, դաշտում թողեցին իրենց անասուններին եւ ծառաներին։ Կարկուտ էր տեղում, բայց կարկուտի մեջ բորբոքված կրակ կար, կարկուտը հարվածեց եգիպտացիների երկիրը եւ այն ամենը, ինչ դաշտում էր մնացել, մարդուց սկսած մինչեւ անասունը։ Իսրայելի որդիների ապրած Գեսեմ երկրում սակայն կարկուտ չտեղաց։ Աստված եգիպտացիների ամբողջ երկրի վրա մորեղ ցրեց, մորեղը ծածկեց ամբողջ երկիրը եւ կերավ երկրի ողջ բուսականությունն ու ծառերի պտուղները, եւ ոչ մի կանաչ բան չմնաց եգիպտացիների երկրում։ Հետո Աստված եգիպտացիների երկրի վրա թանձրամոտ խավար բերեց։ Մարդիկ իրար չէին կարողանում տեսնել եւ 3 օր ոչ ոք իր տանից դուրս չեկավ, մինչդեռ Իսրայելի որդիների բոլոր բնակավայրերում լույս էր։ Այսքանից հետո փարավոնը բաց չէր թողնում ժողովրդին, նա ասաց Մովսեսին. «Հեռացիր ինձանից, որովհետև այն օրը, որ երևաս ինձ, կսպանվես»։ Մովսեսն ասաց. «Դու արդեն ասացիր, այլևս աչքիդ չեմ երևա»։ Եվ Տերն ասաց Մովսեսին. «Մի պատուհաս էլ պիտի հասցնեմ փարավոնին ու Եգիպտոսին, որից հետո փարավոնը ձեզ ազատ կարձակի։ Եգիպտացիների երկրում կմեռնեն բոլոր անդրանիկ զավակները։ Փարավոնի անդրանիկից մինչև երկանքի մոտ աշխատող աղախնի անդրանիկը։ Եվ եգիպտացիների երկրում այնպիսի մեծ աղաղակ կբարձրանա, որի նմանը չի եղել եւ այդպիսին չի լինի»։ Մովսեսը խոսեց Իսրայելի ժողովրդի հետ եւ ասաց. «Ամեն մարդ թող մի ոչխար առնի ըստ ընտանիքի, ոչխարը ոչ մի պակասություն չունենա։ Լինի արու 1 տարեկան ու անարատ, 4 օր անց ոչխարին կմորթեք երեկոյան։ Վերցրեք մի խուրձ ծոթրին, թաթախեցեք արյան մեջ եւ դրանով նշան արեք դռան սեմին, 2 տեղ եւ դռան շրջանակի վերևը, բայց ձեզնից ոչ ոք մինչեւ առավոտ իր տանից դուրս չգա։ Այդ գիշեր կուտեք կրակի վրա խորոված ոչխարի միսը, դրա ոսկորը չջարդեք, դուք այն կուտեք բաղարջ հացով։ Դա Տիրոջ զատիկն է։ Այդ գիշեր ես կանցնեմ եգիպտացիների երկրով եւ կսպանեմ բոլոր առաջնածիններին, թե մարդկանց եւ թե անասունների։ Եգիպտացիների բոլոր աստվածներից վրեժ պիտի լուծեմ, որովհետեւ ես եմ Տերը։ Եվ տների վրայի արյունը թող նշան լինի։ Տեսնելով արյունը պիտի խնայեմ ձեզ, եւ ձեր գլխին չեն իջնի մահաբեր հարվածները։ Ամեն տարի այդ օրը իբրև Տիրոջ տոն տոնեցեք սերնդեսերունդ։ Կերեք միսը բաղարջ հացով, դա Տիրոջ զատիկն է։ Իսրայելի որդիները գնացին ու արեցին այնպես, ինչպես Տերն էր պատվիրել Մովսեսին ու Ահարոնին։ Երբ կեսգիշեր եղավ, Տերը կոտորեց եգիպտացի բոլոր անդրանիկ զավակներին, Փարավոնի անդրանիկից մինչև բանտի մեջ փակված գերի կնոջ անդրանիկը, նաև անասունների բոլոր առաջնածինները։ Գիշերը վեր կացան Փարավոնն ինքը եւ իր բոլոր պաշտոնյաները, եգիպտացիների ամբողջ երկրում մեծ աղաղակ էր բարձրացել, որովհետև տուն չկար, որ մեռել չլիներ։ Բայց նրանք, որոնց տանդրները ցողված էին գառան արյունով, փրկվեցին։ Փարավոնը գիշերով կանչեց Մովսեսին ու Ահարոնին եւ ասաց. «Դուք եւ իսրայելացիներդ հեռացեք իմ ժողովրդի միջից, գնացեք, պաշտեք ձեր Տեր Աստծուն, ինչպես որ ասացիք»։ Եգիպտացիները ստիպում էին իսրայելացիներին, որ հեռանան իրենց երկրից, որովհետեւ ասում էին. «Սրանց պատճառով բոլորս էլ կմեռնենք»։ Եգիպտացիները Իսրայելի որդիներին տվեցին ոսկյա եւ արծաթյա իրեր եւ հագուստ։ Իսրայելի որդիները հիմա հաշվում էին միլիոններով։ Նրանք իրենց հետ վերցրին ամբողջ անասուններին եւ մեծ հարստություն։ Ճիշտ այնպես, ինչպես Աստված ասել էր Աբրահամին.
Քո սերունդները կլինեն ստրուկության մեջ եւ 400 տարի հետո դուրս կգան այնտեղից մեծ հարստությամբ։ Այս մեծ ժողովուրդը, որին Աստված կոչեց առաջնեք, դուրս եկավ Եգիպտոսի երկրից եւ տեղավորվեց անապատի եզրին։ Աստված ասաց Մովսեսին. «Փարավոնը ձեր մասին կասի, թե մոլորվել են այս երկրում։ Ես պիտի կարծրացնեմ նրա սիրտը եւ նա կհետապնդի ձեզ։ Իսկ ես պիտի փառավորվեմ փարավոնի եւ նրա ամբողջ զորքի առաջ, եւ բոլոր եգիպտացիները պիտի իմանան, որ ես եմ Տերը։ Փարավոնի եւ նրա պաշտոնյաների սրտերն ամբոստացան ժողովրդի դեմ, եւ նրանք ասացին. «Այդ ինչ արեցինք, ինչու թույլ տվեցինք, որ Իսրայելի որդիները գնան»։ Փարավոնը վերցրեց 600 ընտիր կառքեր, իր ամբողջ հեծելազորը եւ հետապնդեց հրեաներին, հասավ նրանց Կարմիր ծովի ափին։ Հրեաները տեսան, որ եգիպտացիները գալիս են իրենց հետևից եւ սաստիկ վախեցան եւ աղաղակ բարձրացին առ Աստված, բայց Մովսեսը նրանց ասաց. «Քաջալերվեցեք, պինդ կացեք եւ կտեսնեք Տիրոջ փրկությունը, որ նա ապարգևելու է ձեզ, քանզի այսօր ձեր տեսած եգիպտացիներին այլևս չեք տեսնելու։ Տերը պիտի պատերազմի ձեր փոխարեն»։ Տերն ասաց Մովսեսին. «Իսկ դու առ գավազանդ ձեռք մեկնիր ծովի վրա, ճեղքիր այն, եւ Իսրայելի որդիները թող մտնեն ծովի մեջ ու անցնեն ինչպես ցամաքով»։ Մովսեսը ձեռքը մեկնեց ծովի վրա եւ ծովը ետ մղվեց, եւ Իսրայելի որդիները անցան ծովի միջով ինչպես ցամաքով, ջուրը նրանց աջ եւ ձախ կողմերից պարիսպ էր դարձել։ Եգիպտացիները հետապնդեցին նրանց եւ փարավոնի ամբողջ հեծելազորը մտավ ծովի մեջ։ Տերը նայեց եգիպտացիների բանակին եւ խոճապի մատնեց նրանց։ Եգիպտացիներն ասացին. «Հեռու փախչենք իսրայելացիներից, որովհետեւ Աստված է նրանց փոխարեն պատերազմում»։ Եվ Տերն ասաց Մովսեսին. «Ձեռքդ մեկնիր ծովի վրա»։ Մովսեսը ձեռքը մեկնեց ծովի վրա եւ ջրերը կրկին իրար միանալով ծածկեցին փարավոնի զորքերին, նրանցից ոչ ոք կենդանի չմնաց։ Իսրայելացիները ծովի միջով կարծես ցամաքի վրայով էին գնում։ Նրանք տեսան եգիպտացիների դիակները եւ վախեցան Աստծուց եւ հավատացին Տիրոջը ու նրա ծառա Մովսեսին։ Եգիպտոսից դուրս գալուց որոշ ժամանակ անց իսրայելացիները դժգոհեցին Մովսեսին եւ ասացին. «Դու մեզ անապատ բերեցիր, որպեսզի սովամահ անես, մենք ջուր եւ ուտելիք ենք ուզում»։ Աստված ասաց Մովսեսին. «Ահա ես ձեզ հաց կթափեմ երկնքից, իմ ժողովուրդը թող ամեն օր հավաքի ինչքան անհրաժեշտ է, եւ այդ հացի անունն էր մանանա»։ Լսելով նրանց տրտունջները նաեւ ջուր տվեց նրանց։ Շուտով նրանք եկան Սինայի անապատը եւ բանակ դրեցին Սինա լեռան դիմաց։ 3 օր անց Սինա լեռն ամբողջովին ծխում էր, քանի որ Աստված նրա վրա էր իջել իբրև հուր։ Նրա ծուխը բարձրանում էր ինչպես հնոցի ծուխ։ Տերը Մովսեսին կանչեց լեռան գագաթը եւ ասաց նրան. «Ես եմ քո Տեր Աստվածը, որ քեզ հանեցի Եգիպտացիների երկրից ստրուկության լծից»։ Երբ Աստված խոսում էր, գրեց իր 10 պատվիրանները քարե տախտակների վրա։ «Ինձնից բացի այլ աստվածներ չունենաս, քեզ համար կուռքեր չսարքես, չպաշտես եւ չերկրպակես նրանց, քո Տեր Աստծու անունը զուր տեղը չարտասանես։ Հիշիր շաբաթ օրը, որպեսզի սուրբ պահես այն, պատվիր քո հորն ու մորը, մի սպանիր, մի շնացիր, մի գողացիր, քո հարևանի դեմ սուտ վկայություն մի արա, քո մերձավորի ոչ տան, ոչ նրա կնոջ եւ ոչ այն ամենը, ինչ քո մերձավորինն է, աչք մի ունեցիր։ Աստված տվեց իր օրենքները այս պատվիրանների միջոցով։ Նա Մովսեսին ասաց նաեւ, թե մարդիկ ինչ պետք է անեն, եթե խախտեն այս պատվիրանները։ Տերն ասաց, որ մի զոհասեղան պատրաստեն, զոհեր մատուցեն իրեն, իսկ ինքը կօրհնի ժողովրդին։ Արյունը կծածկի մեղքերը եւ ես կներեմ նրանց մեղքերը։
40 տարի անապատում ճամփորդելուց հետո իսրայելացիները մտան խոստացված Քանանի երկիրը եւ հայտնի դարձան որպես հրյաներ։ Քանանացիները գիտեին, որ Աստված հրյաների կողմն է, սակայն նրանք մերժեցին Աստծուն եւ դուրս եկան Իսրայելի որդիների դեմ։ Տերը պաշտպանեց իր ժողովրդին, որոնք հաստատվեցին Աբրահամին, Իսահակին եւ Հակոբին խոստացված երկրում։ Աստված քահանաներ նշանակեց զոհերը մատուցելու եւ ծառայություն անելու համար։ Նա նշանակեց նաև քահանայապետին, որը տարին մեկ անգամ կարող էր մտնել խորանի վարագույրի հետևը, որը մարդկանց բաժանում էր Աստծո սուրբ ներկայությունից եւ Աստծուն ներկայացնել ամբողջ ժողովրդին։ Շատ տարիներ անց իսրայելացիները իրենց համար թագավոր ընտրեցին Դավիթին, որին Աստված կոչեց «Իմ սրտի մարդ»։ Աստված Դավիթի միջոցով խոսեց հրյաններին եւ ուրիշ մարդկանց միջոցով էլ, որոնց անվանում էին մարգարեներ։ Աստված մարգարեների միջոցով հիշեցնում էր, որ ժողովուրդն ապրի սուրբ կյանքով։ Եթե Իսրայելը շարունակում էր մեղք գործել, Աստված թույլ էր տալիս, որ ուրիշ ժողովուրդներ տիրեն նրանց երկրին։ Այս զգուշացումների ժամանակ Իսրայելը անհնազանդ էր Աստծուն, մերժում էր նրա օրենքը եւ սպանում մարգարեներին, որոնք խոսում էին նրա դեմ։ 800 տարվա անհնազանդությունից հետո Իսրայելը գերեվարվեց դեպի Ասորեստան եւ Բաբելոն։ Բայց Աստված շարունակում էր մարգարեների միջոցով խոսել նույնիսկ գերեվարության ժամանակ։ Նրանք խոսում էին մեղքերի թողության եւ փրկչի գալստյան մասին, որը պետք է գա եւ փրկի մարդկությունը։ Միքիա մարգարեն կանխագուշակեց քաղաքը, որտեղ պիտի ծնվեր փրկիչը եւ մարգարյացավ այդ մասին ասելով. «Եվ դու Բեթղեհեմ, քեզնից պիտի ելնի նա, որ Իսրայելի վրա իշխան պիտի լինի, եւ նրա ելքը հավիտենական օրերից է»։ Աստված կանխագուշակեց նաև, որ փրկիչը իշխանական տնից, Դավթի սերնդից պետք է լինի։ Մաղաքիա մարգարեն խոսեց նախակարապետի մասին, որը կազդարարի փրկչի գալստյան մասին եւ մարդկանց կպատրաստի, որպեսզի ընդունեն փրկչին։ Զաքարիան մարգարյացավ. «Ցնծությամբ աղաղակիր, ով Երուսաղեմի աղջիկ, ահա գալիս է քո թագավորը քո մոտ, նա արդար ու փրկիչ, խոնար է, հեծած էշի քուռակի վրա»։ Դավիթ թագավորը նկարագրում է, թե ինչպես փրկիչն ասում է, որ իր մոտ ընկերներից մեկը, որի հետ հաց էր ուտում, կմատնի իրեն։ Իսկ Զաքարիան նույնիսկ նկարագրեց, որ մատնության գինը 30 արծաթ պիտի արժենա։ Եսայի մարգարեի միջոցով Աստված ասաց, որ եկող փրկիչը կխոցվի, կդատապարտվի, պատիժ կկրի։ Դավիթը նկարագրեց կախաղանի կերպը, ծակեցին փրկչի ձեռքերն ու ոտքերը, հաշվեցին բոլոր ոսկորները։ Այդժամ փրկիչը կասի. «Աստված իմ, ինչու ինձ թողեցիր»։ Բոլոր նրան տեսնողները կարհամարեն նրան եւ կասեն. «Նա կարծում է, որ Տերը իրեն կփրկի»։ Դավիթը նկարագրում է. «Խախտվեցին իմ բոլոր ոսկորներս, լեզուս կպապկիմ կիս եւ ծառավելիս քացախ խմեցրին»։ Հագուստներս բաժանեցին իրար մեջ եւ պատմուճանիս վրա վիճակ գցեցին։ Եսային ասաց, որ շատերը պիտի զարմանան, թե որքան է խոշտանգված փրկչի դեմքը։ Աստվածաշնչի մարգարեությունները նկարագրում են, որ Դավթի սերունդները, Երուսաղեմի բնակիչները իրենց հայացքը կդարձնեն դեպի փրկիչը, որին խաչեցին։ Այս ամենը գրված է Սուրբ գրերում փրկչի գալստից 100-ավոր տարիներ առաջ։ 70 տարվա գերությունից հետո Տերը իր ժողովրդին թույլ տվեց վերադառնալ Իսրայել։ Մի փոքր խումբ միայն վերադարձավ, եւ նրանք, ինչպես մյուս հրեաները, ապրում էին այլ ժողովուրդների իշխանության ներքո։ 500 տարի անց, երբ հռոմեացիները տիրում էին Իսրայելին, երկու երիտասարդներ Մարիամ եւ Հովսեփ անունով որոշեցին ամուսնանալ։ Նրանք սերում էին Դավթի թագավորական տնից, բայց մինչ իրենք ամուսնանային, Մարիամը Աստծո սուրբ հոգուզորությամբ հղիացավ։ Աստծո հրեշտակը երևաց Հովսեփին երազում եւ ասաց նրան. «Հովսեփ, Դավթի որդի, մի վախեցիր քեզ մոտ առնելու Մարիամին քո կնոջը, որովհետեւ նրա մեջ ծնվածը Սուրբ Հոգուց է, այդ երեխան Աստծո որդին է։ Երբ նա ծնվի, նրա անունը Հիսուս պիտի դնես, քանի որ նա պիտի փրկի իր ժողովրդին իր մեղքերից»։ Այս ամենը եղավ, որպեսզի կատարվի, ինչ որ Տիրոջ կողմից ասվել էր Եսայի մարգարեի բերանով. «Ահա կույսը պիտի հղանա եւ մի որդի պիտի ծնի, եւ նրան պիտի կոչեն Էմանուել, որ նշանակում է Աստված մեզ հետ է»։ Հովսեփը եւ Մարիամը պետք է գնային Բեթլեհեմ մարդահամարին մասնակցելու համար։ Երբ նրանք այնտեղ էին, Մարիամը ծնեց իր անդրանիկ որդուն, որին անվանեցին Հիսուս։
Ինչպես ասել էր Մարգարեն, Հիսուսը ծնվեց Բեթլեհեմում, քանի որ նա Դավթի սերնդից էր։ Այդ տեղերում հովիվներ կային, որոնք իրենց հոտերի գիշերային պահպանությունն էին անում։ Տիրոջ հրեշտակը երևաց նրանց, Տիրոջ փառքը ծագեց նրանց շուրջը եւ նրանք սաստիկ վախեցան։ Հրեշտակն ասաց նրանց. «Մի վախեցեք, որովհետև ահա ձեզ մեծ ուրախություն եմ ավետում, որ նա ամբողջ ժողովրդինը կլինի, որովհետև այսօր Դավթի քաղաքում ծնվեց մի փրկիչ, որ օծյալ Տերն է»։ Մանուկ Հիսուսը զարգանում էր իմաստությամբ եւ հասակով, Աստծուց եւ մարդկանցից շնորհ գտնելով։ Հիսուսը սկսում է իր ծառայությունը 30 տարեկանից, երբ երևում է Հովհաննես Մկրտիչը, որը մեղքերի թողության համար մկրտություն էր քարոզում եւ ասում. «Ապաշխարեցեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցել է»։ Հովհաննեսը Մարգարեի կողմից ասված մարդն էր, որն ազդարարում էր փրկչի գալուստը։ Հիսուսը Գալիլեայից գալիս է Հորդանան Հովհաննեսի մոտ մկրտվելու համար, երբ Հովհաննեսը տեսնում է Հիսուսին, ասում է. «Ահա Աստծու գառը, որ աշխարհի մեղքը կվերցնի իր վրա»։ Երբ Հիսուսը մկրտվեց, իսկույն ջրից դուրս ելավ, եւ ահա երկինքը բացվեց, եւ նա տեսավ Աստծու Սուրբ Հոգին, որն իջնում էր ինչպես աղավնի եւ գալիս էր իր վրա, եւ ահա մի ձայն լսվեց երկնքից, որն ասում էր. «Դա է իմ սիրելի որդին, որն ունի իմ ամբողջ բարեհաճությունը»։ Դրանից հետո Հիսուսը 40 օրով անապատ տարվեց հոգուց։ Սատանան, որ հաջողությամբ խաբեց Եվային Եդեմի պարտեզում, փորձեց գայթակղեցնել նաև Հիսուսին, սակայն Հիսուսը չխաբվեց։ Սատանան առավ տարավ Հիսուսին մի շատ բարձր լեռան վրա եւ ցույց տալով աշխարհի բոլոր թագավորություններն ասաց. «Այս բոլորը քեզ կտամ, եթե գետին ընկնելով ինձ պաշտես»։ Այն ժամանակ Հիսուսը նրան ասաց. «Ետից գնա Սատանա, որովհետև գրված է. պիտի երկրպագես քո Տեր Աստծուն եւ միայն նրան պիտի պաշտես»։ Երբ Հիսուսը, Աստծու որդին, մարդու կերպարանքով ապրում էր երկրի վրա, նա կարող էր գայթակղվել այնպես, ինչպես մենք, բայց նա երբեք մեղք չգործեց։ Որտեղ Ադամը չդիմացավ, Հիսուսը հաջողության հասավ։ Սա ասում է այն մասին, որ Հիսուսն իրոք ամբողջ մարդկության փրկիչն է, գառնուկը, որն ուղարկված է Աստծու կողմից։ Հիսուսը տարբեր կերպերով էր իրեն ներկայացնում որպես խոստացված փրկիչ, ներառելով նաև հրաշքները։ Հարսանիքի ժամանակ նա ջուրը փոխարինեց գինու, նա բժշկեց անդամալույցին, որը հիվանդ էր 38 տարի։ Բորոտությամբ պատված մարդը Հիսուսին տեսնելով երեսի վրա ընկնելով ասաց. «Տեր, եթե ուզես, կարող ես ինձ մաքրել»։ Հիսուսը մեկնեց իր ձեռքը, դիպավ նրան եւ ասաց. «Կամենում եմ, մաքրվիր», եւ իսկույն բորոտությունը գնաց նրանից։ Հիսուսը բժշկեց նաեւ իր ծնեկույրին։ Մի կին, որը 12 տարի հիվանդ էր եւ բժիշկները չէին կարողանում բուժել, նա որոշեց դիպչել Հիսուսի զգեստին։ Հիսուսը շրջվեց եւ ասաց նրան. «Դուստր, քո հավատը փրկեց քեզ, գնա խաղաղությամբ»։ Տարբեր հիվանդություններից տառապողներին բերում էին Հիսուսի մոտ եւ նա նրանց բժշկում էր։ Հիսուսն իր մոտ կանչեց 12 աշակերտների, որպեսզի հետևեն իրեն։ Նա տվեց նրանց զորություն եւ իշխանություն պիղծ դևերի վրա։ Նա նրանց ուղարկեց բժշկելու հիվանդներին եւ ասելու, որ մոտեցել է երկնքի արքայությունը։ Հիսուսի համբավը տարածվում էր ամենուրեք եւ ժողովուրդը գնում էր նրա հետևից, որպեսզի լսի նրա ուսուցումները։ Երբ հավաքվեց 5000 մարդ եւ նրանց պետք էր կերակրել, Հիսուսն աղոթեց 5 գարեհացի եւ 2 ձկան վրա, բազմացրեց այն եւ աշխեց ժողովրդին, որչափ որ կամեցան, բոլորն էլ կշտացան եւ հավաքեցին 12 կողով այն 5 գարեհացի կտորտանքներից։ Մարդիկ ուզում էին համոզվել, որ Հիսուսն Աստծուց է։ Նրանք ասում էին. «Մեր հայրեր անապատում մանանան կերան, ինչպես որ գրված է, երկնքից նրանց հաց տվեց ուտելու»։ Հիսուսը պատասխանեց. «Աստծուց է այն հացը, որ իջնում է երկնքից եւ կյանք է տալիս աշխարհին»։ Ժողովուրդը նրան ասաց. «Տեր, ամեն ժամ տուր մեզ այդ հացը»։ Հիսուսը պատասխանեց. «Ես եմ կենաց հացը, ով դեպի ինձ գա, երբեք քաղց չի զգա, եւ ով ինձ հավատա, երբեք չի ծարավի»։ Հիսուսն ասում էր, որ ինքը պետք է չարչարվի եւ անարգվի քահանայապետների, ծերերից եւ օրենսգետներից, սպանվի
եւ երրորդ օրը հարություն առնի։ Կրոնական եւ քաղաքական շատ գործիչներ մերժում էին Հիսուսի ուսմունքը։ Հարիսեցիներից Նիկոդեմոս անունով մի մարդ գիշերով եկավ Հիսուսի մոտ, որպեսզի խոսի նրա հետ։ Հիսուսն ասաց նրան. «Եթե մեկը վերստին չծնվի, չի կարող տեսնել Աստծո արքայությունը»։ Նիկոդեմոսն ասում է նրան. «Ինչպես կարող է ծնվել մի մարդ, որ ծեր է, միթե կարելի է իր մոր որովայնը կրկին անգամ մտնել ու ծնվել»։ Հիսուսը նրան պատասխանում է. «Մարմնի ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի»։ Դու մի զարմացիր, որ ասացի պետք է քեզ վերստին ծնվել։ Նիկոդեմոս հարցնում է. «Այդ ինչպես կարող է լինել»։ Հիսուսը պատասխանում է նրան. «Դու ես Իսրայելի վարդապետը եւ այդ չգիտես»։ Եվ Հիսուսը նրան բացատրում է հոգևոր ծնունդի մասին։ Քանի որ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով նրան հավատում է չկորչի, այլ ընդունի հավիտենական կյանքը։ Աստված չուղարկեց իր որդուն աշխարհ, որ դատապարտի աշխարհը, այլ որպեսզի աշխարհը նրանով փրկվի։ Եվ դատաստանը այս է, որ լույսը եկավ աշխարհ, սակայն մարդիկ խավարն ավելի սիրեցին, քան լույսը, որովհետև իրենց գործերը չար էին։ Ով հավատում է որդուն, ընդունում է հավիտենական կյանքը, իսկ չհավատացողը կյանք չի տեսնի, այլ Աստծո բարկությունը նրա վրա կմնա։ Վերջապես Նիկոդեմոսը հասկացավ եւ հավատաց։ Սամարացի կնոջը Հիսուսն ասաց. «Ով որ խմի այն ջրից, որ ես եմ տալու նրան, հավիտյան չպիտի ծարավի, իսկ այն ջուրը, որ ես նրան տալու եմ, նրա մեջ կլինի բխող ջրի աղբյուր հավիտենական կյանքի համար»։ Կինը նրան ասում է. «Գիտեմ, որ Մեսիան Քրիստոս կոչվածը կգա, երբ նա գա, մեզ ամեն ինչ կպատմի»։ Հիսուսն ասաց նրան. «Այդ ես եմ, որ խոսում եմ քեզ հետ»։ Հիսուսը մարդկանց սովորեցնելով ասում էր. «Եթե մեկը կամենում է հետևել ինձ, թող ուրանա իր անձը, ինչ օգուտ կունենա մարդ, եթե այս ամբողջ աշխարհը շահի, բայց իր անձը կորցնի։ Տեսեք, որ զգույշ լինեք ագահությունից, որովհետև մարդու կյանքը իր կուտակած հարստության մեջ չէ, որովհետև ուր որ ձեր գանձն է, այդտեղ եւ ձեր սրտերը կլինեն»։ Այդ ժամանակ քահանայապետերն ու փարիսեցիները ատյան գումարեցին եւ ասեցին. «Ինչ անենք, այդ Հիսուսը բազում նշաններ է անում, եթե նրան թողնենք, ամենքը կհավատան նրան եւ հռոմեացիներն էլ կգան ու կվերացնեն մեր ազգն ու մեր սրբավայրը»։ Հիսուսը տաճար մտնելով դուրս վռնդեց վաճառականներին ու գնորդներին։ Նա ասաց. «Գրված է. իմ տունը աղոթքի տուն է կոչվելու, իսկ դուք այն դարձրել եք ավազակների որջեր»։ Հիսուսը սովորեցնում էր մարդկանց եւ ասում. «Այս է ինձ ուղարկողի կամքը. ամեն մարդ, ով հավատա որդուն, կունենա հավիտենական կյանք, եւ ես նրան վերջին օրը հարություն առնել կտամ, բայց ձեր մեջ կան ոմանք, որ չեն հավատում»։ Հիսուսը սկզբից գիտեր, թե ովքեր են, որ չեն հավատում, եւ ով է նա, որ մատնելու է իրեն։ Եվ ժողովրդի մեջ նրա պատճառով պառակտում եղավ։ Շատերը հավատացին նրան, բայց փարիսեցիների պատճառով չէին հայտնում, որպեսզի ժողովարանների չվռնդվեն։ Նրանք մարդկանցից տրված փառքը ավելի սիրեցին, քան Աստծուց տրված փառքը։ Կրոնական շատ առաջնորդներ միջոցներ էին փնտրում, թե ինչպես կորստյան մատնեն Հիսուսին, բայց չէին գտնում, որովհետև ամբողջ ժողովուրդը ուզում էր լսել, երբ Հիսուսը սովորեցնում էր։ Հիսուսը շարունակում էր ուսուցանել տաճարում ասելով. «Ես եմ աշխարհի լույսը, ով իմ հետևից է գալիս, խավարի միջով չի քայլի, այլ կընդունի կենաց լույսը»։ Հիսուսն ասաց իրեն հավատացողներին. «Եթե դուք իմ ուսուցումներին հավատարիմ մնաք, իմ ճշմարիտ աշակերտները կլինեք, եւ կճանաչեք ճշմարտությունը, եւ ճշմարտությունը ձեզ կազատի։ Եթե որդին ձեզ ազատի, ճշմարտապես ազատ կլինեք։ Ես եմ դուռը, եթե մեկը իմ միջով մտնի, կփրկվի։ Ես եմ բարի հովիվը, բարի հովիվը իր կյանքն է տալիս ոչխարների համար։ Իմ ոչխարները իմ ձայնը լսում են, եւ նրանք գալիս են իմ հետևից։ Ես նրանց կտամ հավիտենական կյանք, եւ նրանք չեն կորչի հավիտյան,
եւ ոչ ոք նրանց չի հափշտակի իմ ձեռքից։ 3 տարի ուսուցումներից հետո Հիսուսն ասաց իր աշակերտներին, որ իրեն բերեն մի ավանակ, որի վրա ոչ մի մարդ չի նստել։ Նա նստեց դրա վրա եւ գնաց Երուսաղեմ։ Բազմաթիվ մարդիկ էին հավաքվել, որոնք արմավենու ճյուղերը վերցրած դիմավորում էին Հիսուսին եւ աղաղակում. «Ովսաննա բարձրալին, օրհնյալ լինի նա, որ գալիս է Տիրոջ անունով, խաղաղություն երկնքում եւ փառք բարձունքներում»։ Երբ Հիսուսը մոտեցավ քաղաքին, լաց եղավ նրա վրա, որովհետև ժողովուրդը չընդունեց նրան որպես խոստացված փրկիչը։ Հետո Սատանան մտավ Իսկարիովտացի կոչված Հուդայի մեջ, որը Հիսուսի աշակերտներից էր։ Նա գնաց քահանայապետի մոտ եւ ասաց նրան. «Ինչ կտաք ինձ, եթե ես մատնեմ Հիսուսին ձեր ձեռքը»։ Նրանք Հուդային խոստացան 30 արծաթ, եւ այդ պահից սկսած Հուդան հարմար առիթ էր փնտրում, որպեսզի մատնի Հիսուսին։ Հիսուս իմանալով, որ մոտեցել է իր ժամը, հավաքեց իր աշակերտներին, կատարեց զատիկը։ Երբ նրանք ուտում էին, Հիսուսը վերցրեց հացը, օրհնեց այն եւ բաժանելով աշակերտներին ասաց. «Արեք կերեք, այս է իմ մարմինը, որը ձեզ համար պիտի կտրվի, արեք այս իմ հիշատակի համար»։ Ընթրիքից հետո Հիսուսը վերցրեց բաժակը, շնորհակալություն հայտնեց, տվեց նրանց, բոլորն էլ խմեցին եւ ասաց. «Այս է նոր ուխտի մարյունը, որը կթափվի շատերի մեղքերի թողության համար։ Ասում եմ ձեզ, որ այլևս որդատունկի բերքից չեմ խմելու մինչև այն օրը, երբ կխմեմ նոր գինին Աստծու արքայության մեջ»։ Հիսուսն ասաց. «Թող ձեր սրտերը չխռովեն, հավատացեք Աստծուն, հավատացեք եւ ինձ։ Իմ հոր տան մեջ բազում օթևաններ կան, եւ ես գնում եմ այնտեղ ձեզ համար էլ տեղ պատրաստելու, եւ ես դարձյալ ետ կգամ եւ ձեզ կվերցնեմ ինձ մոտ, եւ դուք գիտեք, թե ես ուր եմ գնում, գիտեք եւ ճանապարհը»։ Բայց Թովմասն ասաց. «Տեր, չգիտենք, թե ուր ես գնում, ուրեմն ինչպես կարող ենք գիտենալ ճանապարհը»։ Հիսուսն ասաց. «Ես եմ ճանապարհը եւ ճշմարտությունը եւ կյանքը։ Ոչ ոք չի գա Հոր մոտ, եթե ոչ ինձանով»։ Նույն օրը երեկոյան Հիսուս աշակերտներին հիշեցրեց, որ մոտենում են դժվար ժամանակներ։ Նա ասաց. «Եթե աշխարհը ձեզ ատում է, իմացեք, որ նախ ինձ է ատել։ Ով ինձ է ատում է եւ իմ Հորը»։ Ընթրիքից հետո Հիսուս աշակերտների հետ ելավ Ձիթենիաս լեռը Գեթսեմանի այգում աղոթելու համար։ Այդ ժամանակ բազմաթիվ մարդիկ քահանայապետների եւ ծերերի հետ եկան այգին, որպեսզի բռնեն Հիսուսին։ Հուդան, որը քիչ առաջ Հիսուսի հետ էր, գալիս էր ամբոխի առջևից։ Հուդան մոտեցավ Հիսուսին եւ ասաց. «Ուրախացիր, վարդապետ», եւ համբուրեց նրան, եւ երբ Հիսուսը ժողովրդին ասաց. «Ես եմ», բոլորը ետ գնացին եւ գետին ընկան։ Դրանից հետո զինվորները եւ նրանց ղեկավարը բռնելով Հիսուսին տարան քահանայապետի մոտ։ Տաճարի պահակախումբը, որոնք բռնել էին Հիսուսին, հայոյում եւ բռունցքներով խփում էին նրա դեմքին եւ ասում էին. «Մարգարյացի, ով էր որ քեզ խփեց»։ Հաջորդ առավոտյան նրան տարան հռոմեացի կուսակալ Պոնտացի Պիղատոսի մոտ եւ սկսեցին ամբաստանել նրան. «Մենք գտնում ենք, որ սա մոլորեցնում է մեր ազգը»։ Հիսուսին հարցաքննելուց հետո Պիղատոսը քահանայապետերին, իշխանավորներին եւ ժողովրդին ասաց. «Այս մարդը մահվան արժանի ոչինչ չի արել, նրան կծեծենք եւ ազատ դարձակենք»։ Սակայն բոլորը աղաղակում են եւ ասում. «Խաչը հանիր նրան»։ Պիղատոսը գոհացրեց ամբոխին։ Հիսուսին ծեծել տալով նրան ձեռքը հանձնեց, որպեսզի խաչը հանվի։ Հռոմեացի զինվորները Հիսուսի գլխին շեպսակ դրեցին, կարմիր ծիրանի հագցրին եւ ասացին. «Ողջույն քեզ, հրյաների թագավոր», եւ եղեգով հարվածում էին նրա գլխին։ Այս ամենից հետո Հիսուսի վրա փայտյա մի մեծ խաչ դրեցին եւ նա տանում էր այն տեղը, որ կոչվում էր Գողգոթա։ Սա այն տեղն էր, որտեղ շատ տարիներ առաջ Աբրահամը Իսահակին ուզում էր զոհաբերել։ Նրանք խաչը հանեցին Հիսուսին, Աստծու միածին որդուն։
Երբ դա նրանք արեցին, Հիսուսն ասաց. Հայր, ներիր նրանց, որովհետև չգիտեն, թե ինչ են անում։ Հիսուսը կախված էր երկու չարագործների մեջտեղում, հռոմեացի զինվորները բաժանեցին նրա հագուստները, իսկ պատմուճանի վրա վիճակ գծեցին։ Սրանով կատարվեց Դավիթ թագավորի մարգարեությունը։ Ժողովուրդը կանգնած դիտում էր, իշխանավորները նրանց հետ միասին ծաղրում են եւ ասում. «Ուրիշներին ազատեց, թող ինքն իրեն էլ ազատի, եթե դա է Քրիստոսը, Աստծու ընտրյալ որդին»։ Եվ խավար եղավ ամբողջ երկրի վրա, Արեգակը խավարեց եւ ինչպես մարգարեն էր կանխագուշակել, Աստված մեր մեղքերի պատիժը նրա վրա դրեց։ Հիսուսը բարձրաձայն աղաղակեց եւ ասաց. Աստված իմ, ինչու թողեցիր ինձ։ Հիսուսը, գիտենալով, որ ամեն ինչ կատարված է, որպեսզի կատարվի գրվածը, ասաց. Ծարավ եմ։ Զինվորները քացախով սպոնգ թռչեցին եւ մոտեցին Հիսուսին ասելով. Եթե դու ես հրյաների թագավորը, փրկիր ինքդ քեզ։ Հիսուսը բարձրաձայն աղաղակելով ասաց. Ամեն ինչ կատարված է։ Հայր, քո ձեռքն եմ ավանդում իմ հոգին։ Այս ասելուց հետո հոգին ավանդեց։ Երբ Հիսուսը մահացավ, արևը խավարեց, երկիրը շարժվեց, տաճարի վարագույրը երկուսի պատռվեց։ Հռոմեացի հարուրապետ այս բոլորը տեսնելով ասաց. Իրոք, այս մարդը Աստծու որդին էր։ Այս ամենից հետո զինվորները կոտրեցին խաչված ավազակների սրունքները, երբ մոտեցան Հիսուսին, տեսան, որ նա արդեն մեռած էր եւ նրա սրունքները չկոտրեցին։ Զինվորներից մեկը տեգով խոցեց նրա կողը եւ իսկույն արյուն եւ ջուր ելավ։ Այս բոլորը տեղի ունեցավ, որ կատարվի գրվածքը։ Նրա ոսկորները չպիտի կոտրվեն, իսկ մեկ ուրիշ տեղ իրենց հայացքը պիտի դարձնեն դեպի նա, որին խաչեցին։ Այս ամենից հետո Հովսեփ Արիմաթյացին եւ Նիկոդեմոսը հանեցին Հիսուսի մարմինը, պատեցին այն կտավներով, անուշահոտություններով եւ դրեցին գերեզմանի մեջ։ Հռոմեացի զինվորները գերեզմանի մոտքին քար դրեցին եւ կնքեցին։ Երեք օր անց տեղի ունեցավ մեծ երկրաշարժ։ Տիրոջ հրեշտակը երկնքից իջնելով գերեզմանի քարը մի կողմ գլորեց եւ նստեց նրա վրա։ Նրա տեսքը փայլակի նման էր։ Երբ Հիսուսի հետևորդները եկան գերեզման, տեսան, որ քարը գլորված էր, եւ ահա լուսավոր զգեստներով երկու մարդիկ հասան նրանց մոտ եւ ասացին. Ինչու ողջին մեռելների մեջ եք փնտրում։ Նա այստեղ չէ։ Նա հարություն է առել։ Հիշեք, թե ինչպես էր նա ձեզ ասում, թե մարդու որդին մեղավոր մարդկանց ձեռքը պիտի մատնվի, խաչվի եւ երրորդ օրը հարություն առնի։ Եվ նրանք հիշեցին Հիսուսի խոսքերը։ Նույն օրը երեկոյան, երբ աշակերտները միասին էին, նույն Հիսուսը կանգնեց նրանց մեջտեղում եւ ասաց. «Խաղաղություն ձեզ»։ Աշակերտները շփոթվեցին եւ վախեցան, մտածելով, որ ոգի են տեսնում, բայց Հիսուսն ասաց. «Տեսեք իմ ձեռքերն ու ոտքերը, այդ ես եմ։ Շոշափեք ինձ եւ տեսեք, որովհետեւ ոգին մարմին ու ոսկորներ չունի, բայց ինչպես տեսնում եք ես ունեմ»։ Եվ շարունակեց. «Ես ձեզ ասել եմ, որ պետք է կատարվեն այն ամենը, որ գրված են իմ մասին Մովսեսի օրենքում, մարգարեների մեջ եւ Սաղմոսներում»։ Այդ ժամանակ Հիսուսը բացեց նրանց մտքերը, որ հասկանան սուրբ գրերը եւ ասաց. «Գրված է, այսպես պետք է չարչարվեր Քրիստոս, հարություն առներ մեռելներից երրորդ օրը եւ քարոզվեր նրա անունով ապաշխարություն եւ մեղքերի թողություն բոլոր ազգերի մեջ, եւ այս բանի վկաներ եք դուք»։ Հիսուսը շարունակեց երևալ շատ մարդկանց, ցույց տալով, որ ինքը կենդանի է, ապացուցելով իր հարությունը։ Հիսուսն ասաց իր աշակերտներին. «Գնացեք ամբողջ աշխարհով մեկ եւ քարոզեցեք ավետարանը բոլոր մարդկանց»։ Հիսուսն ասաց իր աշակերտներին, որ 40-րդ օրվա վերջում Սուրբ Հոգուց
զորություն կառնեն եւ իր վկաները կլինեն Երուսաղեմում, Հրեաստանում, Սամարիայում եւ մինչեւ երկրի ծայրերը։ Դրանից հետո Հիսուսը երկինք վերացավ եւ ամպը նրան ծածկեց նրանց աչքերից։ Եվ ահա սպիտակ զգեստներով երկու մարդիկ ասացին. «Ինչու եք կանգնել եւ նայում երկնքին»։ Այս Հիսուսը, որը ձեր միջից երկինք վերացավ, պիտի գա նույն ձևով, ինչպես տեսաք նրա երկինք գնալը։ Եվ այդ պահից Հիսուսի աշակերտները գնացին ամենուրեք քարոզելով, մկրտելով եւ ասելով բոլորին, որ Հիսուս փրկիչը հարություն է առել մեռելներից։ Ցույց տալով գրվածքները նրանք ասում էին, ինչպես Ադամով մեղքը եւ մահը աշխարհ մտավ, այնպես էլ Հիսուս Քրիստոսով մեղքերի թողությունը եւ մեռելների հարությունը։ Նրանք ասում էին, որ բոլոր նրանք, ովքեր վստահում են Աստծուն եւ հավատում են Հիսուսին որպես Տեր եւ Փրկիչ, նրանք մեռելներից հարություն պիտի առնեն եւ նրանց հետ, ովքեր ապրում են, կբարձրանան երկինք Հիսուսի հետ օդում հանդիպելու համար։ Աստվածաշունչը ասում է, որ երկինքը կբացվի եւ Հիսուսը կվերադառնա երկիր որպես հաղթող թագավոր եւ արդար դատավոր։ Նրա պատմուճանի եւ մարմնի մասերի վրա գրված կլինի թագավոր թագավորների եւ տերտերերի, երկնքի զորքերը սպիտակ ձերեցած կգնան նրա հետևից։ Հիսուսը կկանգնի Ձիթենիաց լեռան վրա, այս մասին ասում է Զաքարիա մարգարեն, եւ Ձիթենիաց լեռը կպատրվի եւ Հիսուսը կթագավորի ամբողջ աշխարհի վրա։ 1000 տարի հետո, երբ Սատանան կարձակվի բանտից, նա կմոլորեցնի բոլոր ազգերին։ Երկնքից Աստծու մոտից կրակ պիտի իջնի եւ պիտի լափի նրանց, որոնք հետևեցին Սատանային։ Եվ վերջապես Սատանան, որը մոլորեցրեց նրանց, պիտի գցվի կրակի եւ ծծումբի ծովի մեջ։ Եվ պիտի չարչարվի այնտեղ օր ու գիշեր հավիտյանս հավիտենից։ Կտեսնենք դա մի մեծ գահ եւ նրա վրա նստածին մեռելները մեծն ու փոքրը կկանգնեն Աստծու առաջ եւ նա, որի անունը կյանքի գրքում գրված չգտնվեց, կգցվի կրակի լիճը եւ նոր երկնքում ու նոր երկրում Աստված կլինի իր ժողովրդի հետ եւ Աստված մարդկանց աչքերից կսրբի ամեն արտասուք եւ այլևս չի լինի ոչ մահ, ոչ սուգ, ոչ ցավ եւ ոչ չարչարանք, քանի որ առաջվա բաները կանցնեն։ Այս քաղաքին պետք չեն արեգակն ու լուսինը լուսավորելու համար, քանզի Աստծո փառքը կլուսավորի քաղաքը ամեն ժամ եւ գառը ջրակ կլինի նրանց մեջ։ Եվ կենացառը, որը 12 անգամ պտուղ կտա, այլևս նզովք չի լինի։ Հիսուսն ասաց. «Եվ թող գա ով ծարավ է, նաև ով ուզում է առնել կենաց ջուրը ձրի, ես գալիս եմ շուտով»։ Երանելի են նրանք, ովքեր կատարում են այս գրքի գրվածքները, ով իմ խոսքը լսում է եւ հավատում է նրան, ով ինձ առաքեց, նա չի դատապարտվում, այլ մահվանից կյանքի է անցնում։ Սա աստվածային պատմություն է ձեզ համար։ Դուք դիտեցիք եւ լսեցիք կյանք ստեղծող եւ տվող Աստծո պատմությունը։ Մենք ուզում ենք ասել, որ դուք կարող եք ճանաչել Աստծուն եւ իմանալ ձեր կյանքի հրաշալի ծրագրի մասին։ Աստված սուրբ է եւ նրան մոտենալիս պետք է ընդունեք նրա պայմանները։ Աստված ուզում է, որ երկրպագենք նրան որպես մեր կյանքի միակ Աստվածը։ Սակայն ինչպես Ադամն ու Եվան չվստահեցին Աստծուն, այնպես էլ մեզնից շատերը չեն վստահում նրան։ Աստվածաշունչն ասում է, եթե դուք խախտում եք Աստծո թեկուզ մեկ պատվիրանը, Աստծո առջև դառնում եք մեղավոր։ Այդ պատճառով էլ անկախ մեր շատ կամ քիչ կրոնավոր կամ բարեգործ լինելուց, մենք չենք կարող չափվել Աստծո սրբության հետ։ Աստված գիտե մեր անօգնական վիճակի մասին եւ այնքան է սիրում մեզ, որ ուղարկեց իր որդուն, որպեսզի նա մահանա մեր մեղքերի համար։ Աստվածաշունչն ասում է, մեղքի վարձքը մահ է, բայց Աստծո ծրի պարգևը, հավիտենական կյանքը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով, փրկությունը նվեր է, մենք չենք կարող այն վաստակել, որպեսզի չպարծենանք։
Փարիսեցի Նիկոդեմոսին Հիսուսն ասաց. «Պետք է ձեզ վերստին ծնվել, որպեսզի հավիտենական կյանք ունենաք, այնպես էլ դուք պետք է հոգևորապես ծնվեք եւ մտնեք Աստծո ընտանիքը»։ Աստված հոգի է, եւ մենք չենք կարող նրա հետ հաղորդակցվել առանց հոգևոր էության։ Դրա համար պետք է Հիսուսին հրավիրեք, որ մտնի ձեր կյանքից ներս եւ ների ձեր մեղքերը։ Եթե դուք ուզում եք դառնալ Աստծո զավակ եւ ընդունել Հիսուսին որպես անձնական փրկիչ, ասեք այդ մասին Աստծուն հենց հիմա, ասեք աղոթքի այս բառերը ինձ հետ միասին. Տեր իմ Աստված, ես գիտակցում եւ ընդունում եմ իմ մեղավոր վիճակը եւ խոնարհվում եմ քո առջեւ։ Շնորհակալ եմ, որ Հիսուսին զոհաբերեցիր խաչի վրա նաեւ իմ մեղքերի պատժի համար։ Ես ուզում եմ, որ Հիսուսը մտնի իմ կյանքի մեջ եւ դառնա իմ փրկիչն ու Տերը։ Հիսուս, շնորհակալ եմ, որ այս պահից դու դարձար իմ փրկիչը։ Ամեն։ Եթե դուք ասացիք այս աղոթքի բառերը եւ ուզում եք ավելին իմանալ Աստծո մասին, դուք պետք է աղոթքի միջոցով հաճախ խոսեք Աստծո հետ։ Լսեք նրա ձայնը Աստվածաշունչը կարդալիս եւ հաճախեք այն եկեղեցին, որտեղ սիրում են ճշմարիտ Աստծուն եւ նրա ճշմարիտ խոսքը։ Beyond wildest dreams, with clear